Ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունա, այսօրվա թեման տղա աղջիկ սենց իրավիճակներ, մի խոսքով գնացինք առաջ. Մեկը միատ կես աղջիկը տենում է փողոցում մոտիկանում, ասում է, քուրիկ ջան, հեչ քեզ ասել եմ, որ դու շատ սիրուն ես, ասում է, չէ, շատ ճիշտ են արել. Ես տղեն աղջկան, ասում է, լսի, կարամ քեզ համբուրեմ, ասում է, ոչ, միայն ամուսնությունից հետո, ասում է, լավ, դե հենց ամուսնանս խաբար կանես, ասում է, ընկերուհիս զանգեց կանչեց, հելա գնացի իրանց տուն, տենամ մլից ու շորերը հագած, սկանդալները ձեռը ինձ է սպասում, ասում է, ձեռները սկանդալեց ու ինձ ասես, դու ձերբակալված ես, ես լսել եմ, որ դու անկողնում շատ լավն ես, դու թևեր ես կանդան ես տարավ գցեց կրավատի վրա, ասում է, ու բուկվալը 3 րոպե հետո կանդալները քանդեց անեց, ասեց, բոլոր մեղադրանքները հանված են, ապացույցների բացակայության պատճառով, ազատ ես, կարաս գնաս. Տղա աղջիկ կաֆեում նստած իրար հետ զրուցում են, այս աղջիկն ասում է, բայց ինչով ես զբաղվում, ինչ ես անում, ասում է, դե կարատե եմ պարապում, ասում է, ու գիտես, այդ կարատեն ինձ մի անգամ կյանքս փրկել է, շատ է օգնել, ասում է, ու ո՞նց, ասում է, ուրեմն մեր տուն մի օր հանցագործներ էին մտել, տունը թալանում էին, ասում է, հետո դու դաստիարակեցիր իրանց, ասում է, չէ, բախտս բերեց, որ ես այդ ժամանակ կարատեի պարապմունքի էի. Տղեն աղջկան SMS է գրում, աղջիկն է նույն ձևի պատասխանում է տղուն, ո՞նց ես, գրում է, ո՞նց ես, տղեն գրում է, ես եմ հարց տվել, ես աղջիկը պատասխանում է, ես եմ հարց տվել, ասում է, խես կրկնում թութակի նման այդ թութակ, գրում է, խես կրկնում թութակի նման այդ թութակ, տղեն բռնում, գրում է, ես քեզ սիրում եմ, մեկ էլ աղջիկը գրում է, լավ եմ, դու ո՞նց ես. Ես տղեն աղջկան SMS է գրում, ասում է, կյանքս մի քիչ գործեր է առաջացել, ասում է, ի՞նչ գործ, ասում է, ես լամպուշկեն այրվեց, միաթելն եմ փոխեմ, ասում է, վայ, առանց իմ ներկայության չփոխես, ասում է, խի, ասում է, դե որովհետև հոսանքը կխփիք ես, ասում է, հա, որ դու եկար ներկա էլ արի, ի՞նչ պտի օգուտ տաս ինձ, ասում է, ոչ մի բան, կյանքս ուղղակի կտենամ այդ պահը, ոնց է հոսանքը խփում քեզ, ասում է, փնտրում եմ կին, մեքենա ունեմ, տուն ունեմ, աշխատանք ունեմ. Ասում ես շատ եմ աղոթել աստծուն, որ նա ինձ տա լավ ամուսին, ու տվեց, հիմա ես մեղավոր եմ, որ իմ ամուսինը վաբշե չի աղոթել. Կաֆեյում տղեն աղջկան աստում, ասում է, ի՞նչ կխմես, ասում է, լսի, ես արդեն ընկեր ունեմ, ասում է, հիմա ես աղջիկ ջան, ես կաֆեի մատուցողն եմ. Կարճ ասած, դառնացել է այս աշխարհը. Ասում է, ինչ են տեսնում կանայք խանութում, ու ինչ են տեսնում տղամարդիկ խանութում. Ես ընկերը զանգում է անգերուհուն, ասում է, կյանքս ինչ կա, ասում է, լսի, այսօր շատ ներվայնացած եմ ու հանգարս չհարցնես պատճառը, ներվեր չունեմ, ասում է, լավ, կյանքս ոնց ասես, ասում է, հա, դե դու միշտ էլ թեկած ես ունեցել, շատ պետք է տամ մի հատ հարցնես. Աղջիկների սրբիչները, ոտքի, երեսի, մազերի, մարմնի, տղեկի սրբիչը, մի հատ, արա տենաս որ կումով էի հետևս սրբել. Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը.